Սեր թե քուանշ, Էլֆիկ Զոհրաբյանի մեկ գործողությամբ լիրիկական այս կատակերգությունն են դիտում Գեղարքունիքի մարզի թատերասերները։ Մարզի թատերական երկամսյակի հերթական ներկայացումն է։ Բեմում Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանները ամենաանկանխատեսելի հանգամանքներում սկիզբ առնող ու զարգացող սիրո պատմությամբ։ Շատ կարևոր եմ համարում մարզային թատրոնների համագործակցությունները, միմյանց ներկայացումները դիտելը, միմյանցից փորձ վերցնելը ու կարծում եմ, որ այն թատերասեր հանդիսատեսը, որը որ ամեն օր հնարավորություն չի ունենում թե մայրաքաղաք, թե այլ քաղաքներ ժամանել ու դիտել ներկայացումներ, սա լավ առիթ է հանդիսատեսի համար, որ կարողանան տեսնել էլ ավելի բազմազան ներկայացումներ, տարբեր ձեռագրեր։ Գեղարքունիքի մարզի թատերական երկամսյակն արդեն 4 տարվա պատմություն ունի։ Թատրոնի նկատմամբ հետաքրքրությունը մեծացնելուն և մարզային մշակութային կյանքին նոր բովանդակություն հաղորդելուն միտված այս ծրագիրն իրականացվում է Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանի նախաձեռնությամբ, աջակցում է Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Յուրաքանչյուր տարի թատերական երկամսյակին մասնակցում է տարբեր տարիքի ավելի քան 3000 հանդիսատես, դիտում են մայրաքաղաքային և մարզային թատրոնների լավագույն ներկայացումները։ Չորրորդ տարին է մենք մեր կոլեկտիվով, մեծ սիրով և երախտագիտությամբ այցելում է, դիտում ենք, նաև աշակերտներն են այցելել։ Իրականում մարզում կա այդ առաջընթացը, մշակութային զարգացումը։ Մեծ աշխուժություն է առաջացել և մշակութային կյանքը գնալով ավելի է զարգանում և ավելի մեծ հնարավորություն է տալիս մարդկանց մասնակցություն ցուցաբերել մշակութային այս գեղեցիկ ծրագրին։ Յուրաքանչյուր մշակութային միջոցառում մարդկանց տրամադրությունը բարձրացնում է, մարդիկ հավաքվում են, գալիս են թատրոն, իսկ թատրոնում նրանք ստանում են հոգևոր, այսպես, սնունդ։ Ես կարծում եմ շատ կարևոր է այսօր, որպեսզի մայրաքաղաքից մի փոքր ապակենտրոնանանք և մարզերի, այսպես, մշակութային կյանքին նպաստենք։ Երբ որ առաջարկ ստացա մեր թատրոնի համար, որպեսզի մասնակցենք, մեծ սիրով, պատրաստակամ ամեն ինչ արեցինք, որ այսօր գտնվենք գավառում։ Թատերական երկամսյակի վերջին երկու ներկայացումները կհետաքրքրեն հատկապես փոքրիկ հանդիսատեսին։ Նրանք կդիտեն Աշտարակի դրամատիկական թատրոնի «Պարոն Մյունհաուզեն» և Երևանի Խամաճիկների թատրոնի «Արքայադուստրը Սիսեռահատիկի վրա» հեքիաթների բեմադրությունը։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, լուրերի համար։